Առաջ մենք ապրում ենք Ղազարաբադ գյուղեր, հա, ինձ հաձը, հետո հանեցին ստեղ ավանց արկեցին, ես այդ վաղ լենական էի, այն վաղ ընդեղ էի աշխատում, ժողովրդություն անեի սորվում, հա, հետո տարան բանա գնձի, հա, Ուկրաինա բանը, Օդեսա տարան, դից հետո տարան Չեխոսլովակիա պատերազմին, հա, 67 թվին, հա, 67 թվին, երկու տարի Չեխոսլովակիա, ստեղ մնացի եկա, եկա գյուղ, էլ քաղաք չգնացի, եկա ստեղ, երնում էր ստեղ գյուղն էին էսի կանի, եղա ապրիմ ավել լավ է, քան ստեղ լենական էր, ստեղ էլ, շատ լավ էր առաջ, սովետի ողջ շատ լավ էր, որոկման ջուրը կար ստեղ, հիմի չկա որոկման ջուր, առաջ կար, իսկ հիմի չկա, ինչ սիմել, չէ, ես դժգոհ չեմ օրինակ, իմ ապրելն շատ է լավ է, Գյուղում ցես վարպետ են ասում, հա, վարպետ, ինչով է դա պայմանավորված, ինչու են վարպետ ասում, վարպետ ամեն բան գիտեմ, ամեն բան կրում են էլի, սա ինչ որ կար, ես եջեկան աշխատում է երկաթգծի, ընդեղ ես վարպետ ու այսպես է վարպետ մնացի, անունս տերին վարպետ։ 80 տարեկան թոշակառու եք, ինչով եք զբաղվում գյուղում այս պահին։ Այս գյուղում այդ երկու կողմն եմ պայում, առաջ աշխարհ կար մեզ 10 այդտեղ ես վերածրավ սա մեկ ես մի տարեկան, ստեղ երկու կողմը պայում եմ հետ մածում պատրանում մեզ բաներ է, ապրում ենք էլի, թոշակի հետ ապրում եմ էլի, չէ ես դժգոհ չեմ օրինակ, շատ է լավ է եղը, քան ստեղ մնայ լենական։ Գյուղում կյանքը դժվար է ավելի համեմատաբար։ Հա, որ վերցնես դժվար է, բայց չէ, ընդդիմար է դժվար է, շատ է լավ է։ Չէ։ Գյուղերում նաև այսպես անասնապահության քանակն է կրճատվել անասունները։ Կրճատվել է, հա, առաջ շատ էին պայը, առաջ գիտեմ որ հիշում եմ հերս պայմած շատ էր, աղբերսել ուշտեղից բերել էր, մեկ 20 հատ համարյա բերել էր, պայում ենք, հետո մորթին տերանք, վերացրինք, ըստ մնաց ես երկու հատ, երիքի։ Վաճառքի միս հանում եք։ Է։ Վաճառքի միս հանում եք։ Չէ, ուտի չենք հանում, չկա ուտից հանենք, մեկ կողմ սատկա, ես վերջերս, էդես, մի հատ մեջտը, տվես ծախեց ես ավտոբուսն արա, անոր դուրը կայնած է, էդի եկար է, Այսպես որպես դուք սահմանին ապրող մարդ, ինչպես եք պատկերացնում թուրքերի հետ հարևանությունը, նախկինում արդյոք նրանց հետ եղել է որևէ տեսակի շփումներ, առևտուր։ Իմ հեչ պետք չէ, ես հրացանը ունեմ կողես, առաջ ճիշտ է թուրքերը, առաջ երթալ կալ կարխո թուրքերի հետ, շատ առաջ, Մի չէ էլ պրձավեն իշխով, օրմազիկ պաբես, բանը վիավոր է եղե, այդ վաղ պատերազմի, թուրքերի դոր կրվել են, վիդային եղե, շտ այդպես եկել է տուն ծադիկյան ենք ապրելի, բանը, ծախել են թե, մեջտի ացիկ, ով է ծախել չիտեմ էդի, ծախել են թուրքերների, տեղի մեջը սվանել են, հրացանը տարել են, ոչխարկով սաղ տարել են, Էդի մամս էր պատմում, ես չեմ տեսել, բայց մամս պատմում էր, Այսինքն դուք ամեն պահի պատրաստ եք, երբ թուրքը մտնի, կացինը կազմ ու պատրաստ պահի։ Այսօրվա իշխանությունները, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը տանում է դեպի թուրքերի հետ հաշտեցման, բարեկամության, որպես սահմանին ապրող մարդ, ինչպես եք պատկերացնում, հնարավոր է հասնել խաղաղության։ Մի առաջվա ջահելները արդեն բան են էլի, առաջվաները չեն, մի չէ, լավ են թուրքերը, ոչինչ։
Բայց 44 օրյա պատերազմին շատ լավ երևաց թուրքերի դրամադրվածությունը մեզ։ Հիմա դա բան Ալիևեն բաները, հա, իրանք են էլի, Ալիևեն, Ղարաբաղն որ բաներին։ Ունեք մտավախություն, որ հենց սահմանը բացվի Թուրքիայի հետ, հայկական սահմանին մոտիկ գյուղերը կդատարկվեն։ Չէ, ես էդի չեմ մտածում, այս բանը չի անի, հմիկվա ճայելները Թուրքիային լավ է։ Այս վերջում երկուատ էդել էին Հայաստան։ Ձեր գյուղ։ Չէ, հա էդե ֆրացել են էլի, հա, բանին է, ինչ որա, Սելենոր մենք արդեն լավ ենք, առաջվանները չենք։ Բայց արդյոք պետք է հավատալ Թուրքի։ Կարող է Թուրքին հոդից ես եմ։ Հիմիկվա ճայելները են չեն, են առաջվանը չեն, Թուրքերը։ Իսկ կողմեք սահմանի բացմանը։ Հա, բացման։ Որ բացվի սահմանը։ Բացվի, ես տալկալը լավ էլի։ Ամի արևտուր էլի ենում են, Թուրքի հետ լավ է արևտուր են ենում։ Հա, ենում են, հա, արևտուր ենում են։ Բարև։ Վերջում ես արդեն։